Բարև ձեզ սիրելիներ, ուրախ եմ կրկին ձեզ հետ լինել։ Մենք շարունակում ենք մեր ճանապարհը ծննդոցից մինչև հայտնություն, փնտրելով մեկ անձ, Հիսուս Քրիստոսը։ Նախորդ հանդիպմանը տեսանք Կարմիր ծովի հաղթանակը եւ Աստծո առաջնորդող սյուները։ Այսօր մենք կանգնած ենք Սինա լեռան ստորոտին, Ելիս 19 եւ 20-րդ գլուխներում, որտեղ Աստված խոսում է ամպրոպների եւ փողի ձայնի միջից։ Աստված կանչում է ժողովրդին սրբվելու, որովհետեւ նա ինքն է իջնելու լեռան վրա։ Լեռը ծխում է, դողում եւ ոչ ոք չի համարձակվում մոտենալ բացի Մովսեսից։ Սա ցույց է տալիս Աստծո բացարձակ սրբությունը եւ մարդու մեղավոր տկարությունը։ Մենք չենք կարող մոտենալ այդ սուրբ կրակին առանց միջնորդի։ Հիսուսն այստեղ մեր ճշմարիտ Մովսեսն է, միջնորդը։ Նա միակն է, ով մտավ Աստծո ներկայության թանձր խավարի ու կրակի մեջ մեր փոխարեն։ Եթե Մովսեսը միջնորդ էր հին ուխտի համար, Հիսուսը մեր միջնորդն է երկնային Սիոն լեռան վրա, ով մեզ համար ճանապարհ բացեց դեպի Հոր սիրտը։ 20-րդ գլխում Ելիցի Աստված տալիս է 10 պատվիրանները։ Դրանք Աստծո բնավորության արտացոլումն են։ Բայց ով կարող է կատարել այս օրենքը կատարելապես? Ոչ ոք, բացի Հիսուս Քրիստոսից։ Հիսուսն այստեղ երևում է որպես օրենքի լրումը։ Նա եկավ ոչ թե օրենքը ջնջելու, այլ այն կատարելու։ Ինչպես Մատթեոս ավետարանի 5:17-ն է ասում. «Մի կարծեք, թե ես եկա օրենքը կամ մարգարեները ջնջելու, այլ եկա կատարելու, լրացնելու»։ Յուրաքանչյուր պատվիրան, որը մենք դրժել ենք, Հիսուսը պահեց մեր փոխարեն։ Նա մեր արդարությունն է։ Երբ մենք հավատում ենք նրա, օրենքը այլևս մեզ չի դատապարտում, որովհետև Քրիստոսի կատարյալ հնազանդությունը հաշտում է մեզ։ Նա է այն սուրբ զոհը, ում միջոցով մենք կարող ենք կանգնել Աստծո առաջ առանց վախի։ Այսօրվա դասը մեզ համար հետևյալն է։ Օրենքը մեզ տրված է որպես դաստիարակ, որը մեզ տանում է դեպի Քրիստոսը։ Այն ցույց է տալիս մեր մեղքը, որպեսզի մենք փնտրենք Փրկչին։ Մի փորձիր արդարանալ քո ուժերով, որովհետև Սինա լեռան կրակը կայրի ամեն մարդկային հպարտություն։ Փոխարենը մոտեցիր Քրիստոսին, ով փոխարինեց ինձ եւ քեզ այդ լեռան վրա։ Այսօր Աստված իր օրենքը գրում է ոչ թե քարե տախտակների վրա, այլ Քրիստոսի միջոցով իմ եւ քո սրտի վրա։ Քո սերը Հիսուսի հանդեպ պետք է լինի այն ուժը, որը քեզ կմղի սուրբ կյանքի։ Հռոմեացիների 10:4-ը ասում է, որովհետև օրենքի վախճանը Քրիստոսն է, ամեն հավատացողի արդարության համար։ Ամփոփելով սիրելիներ, Հիսուս Քրիստոսը մեր միջնորդն է եւ մեր արդարությունը։ Ամեն։ Նա կանգնեց Սինա լեռան կրակի տակ, որպեսզի մենք այսօր լսենք ոչ թե դատապարտության որոտը, այլ Աստծո սիրո ձայնը։ Վստահեք նրան, ով կատարեց ամեն ինչ իմ եւ քո փոխարեն։ Եվ եկեք աղոթքով ավարտենք։ Տեր Հիսուս, իմ միջնորդ եւ իմ արդարություն, շնորհակալ եմ, որ դու կատարեցիր օրենքը իմ փոխարեն եւ ինձ ազատեցիր դատապարտությունից։ Խնդրում եմ քո սուրբ հոգով գրիր քո սիրո պատվիրանը իմ սրտի վրա, որպեսզի ես
ապրեմ քեզ հաճելի կյանքով։ Շնորհակալ եմ, որ քո շնորհիվ ես այլևս վախ չունեմ։ Աստծո սրբության առաջ։ Ամեն։ Սիրելիներ, Աստված օրհնի ձեզ եւ ձեր ընտանիքները։ Աստծո կամքով կհանդիպենք վաղը։ Ձեր կարծիքը կարող եք մեկնաբանություններում գրել, թե ինչպես եք դուք տեսնում 19 եւ 20 գլուխներում ելույթի։ Աստված օրհնի ձեզ։